լավ, ընտիր։ Շատ հետաքրքիր էր, ինչպես միշտ, կրեատիվ, հետաքրքիր, յուրօրինակ, աննախադեպ, հետաքրքիր, ամեն անգամ մի նոր դրամատրություն հաղորդող ու միշտ բարձր դրամատրություն ապահովող նախագիծ է սա։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր։ Լրիվ։ Շատ հաճելի էր։ Ամբողջ ազնակազմից շատ շնորհակալություն։ Շատ շատ էներգիա եմ տանում եւ հուսամ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հանգարացեք, ո՞նց եք։ Երազան, շատ լավ, իդեալական։ Այնքան ուրախ ենք, որ այստեղ եղել ենք, այս փորձի փոխանակումը, չգիտեմ, հիացած ենք, ամեն ինչ շատ լավ էր ու շատ բավարարիչ, չգիտեմ, շատ լավն էր։ Շատ լավ, շատ դրական, բավականին մեծ դրական էներգիա փոխանցեց մեզ եւ դրամադրեց, որ ավելի ուրախ մտնենք դասարան։ Ես էի չհանգարեմ, ո՞նց է դրամադրում։ Հիանալի դրամատրություն, բուրըն էմոցիաներ, լիքը լավ բաներ։ Կմաղթեմ, որ ովքեր այս հաճույքը երբևէ չես զգացել, գնաս 12-ում, ունենան այդ բոլոր էմոցիաները, ինչ որ մենք ապրեցինք այս մի քանի ժամանակահատվածում։ Շատ հաճելի էր, եւս մեկ անգամ համոզվեցի, որ չենք սխալվել ընտրության համար, շատ հաճելի էր, շատ նոր ուժերով գնում ենք դեպի տուն։ Գնաս 12-ին մասնակցա, հետո Թարմաութի նոր վերջում մաստեր կլասին, կարող եմ ասել, որ դեռևս սեմինարներ չեմ գնացել, երիտասարդ ուսուցիչ եմ ու հաստատ եթե գնամ, ստումա դասարան կդեմի սեմինարները, կտարբերվեմ մնացած բոլորից։ Շնորհակալություն կազմակերպիչներին, շնորհակալություն ենք ինքներս մեզ եւ ձեզ։ Շատ դրական լիցքեր ստացանք, ամեն ինչ շատ լավ է, շնորհակալ ենք շատ։ Ես շատ եմ սիրում դասարան կդեմը, շատ։ Կեցեք, ապրեք։ Thank you.